Գառնանային ներկապնակով հանդրայինի նոր թռիչքը հերոստաշտարակից ավելի բարձր։ Բարև ձեզ, հարգելի հերոստադիտող։ Հրավիրում ենք ձեզ դիտելու 5 օրերի սպասված վերադարձը։ Երկարատև դադարից հետո Գառնանային եթերաշրջանում հանդրայինի եթերում նորից երրորդ ալիքն է։ Վերջին թողարկումը 1999-ի օգոստոսի 30-ին էր։ Կատակները մեզ հետ քայլում էր կյանքում, հերոստատեսություններում եւ էլի շատ տեղերում։ Ինձ համար շատ հարազատ վայր է այստեղ, այս սպիտակ շենքը, սպիտակ տունը, ինչպես մենք ասում ենք միշտ, եւ գեղեցկուհի աշտարակը կողքին։ Զույգն ամբաժան է բոլորին հայտնի։ Արտավազդ Եղոյանն ու Կարեն Քոչարյանը առաջին ալիքի եթեր են վերադարձել խորհրդանշական դարձնելու հանրայինի 65-ամյա հոբելյանը։ Մի խոսքով, մենք մեր տանն ենք։ Հանրայինի նոր քաղաքականության հիմքում նաև հեռուստատեսության 100 ժառանգության վերարժևորումն է, անցյալն ու ներկան համադրելով քայլ դեպի ապագա։ Շատ կարևոր է, որ մենք գնահատենք մեր ավագ գործընկերներին իրենց փորձը եւ իրենց փորձի շնորհիվ նաև բերենք եթեր այն մարդկանց, ովքեր սիրում են այդ տեսակի հաղորդումներ, որոնք մենք չունենք եթերում։ Գառնանային եթերաշրջանում եւ ոչ միայն հանրայինում կլինեն հաղորդումներ բոլորի համար։ Հովանդակության ու պատկերների մի ամբողջ փաթեթ կմատուցվի արտադրական նոր լուծ ներով սահմանված նշաձողը կհաղթահարեն թիմային ճիշտ աշխատանքի շնորհիվ։ Արդեն եթերում նոր ծրագրերը մեծ դիտողականություն ունեն։ Արագ փոփոխվող աշխարհում կեղծիքն ու ապատեղեկատվությունը, կիբեր հարցակումները դառնում են անխուսափելի։ Հանրայինի թիմը կօգնի նաև օնլայն հարթակում լինել պաշտպանված, տարբերել թացը չորից։ Մեդիագրագիտություն հաղորդման շնորհիվ Սամվել Մարտիրոսյանը կարճոլովակներով կհուշի հոսքերի գրագետ կառավարումն ու քարոշչական նյութերի տարանջատումը։ Փորձում ենք ոչ միայն ինչ-որ ընդհանուր բաներից խոսել, թե ինչի վրա ուշադրություն դարձնել նորության մեջ եւ այլն, այլ նաև խոսել այսպես սիտուատիվ այս պահի վտանգների մասին, որտեղ միշտ էլ ինչ-որ մի նոր տիպի ապատեղեկատվություն է մտնում։ Անկեղծության ժամ նայելով փոքրերի աչքերին։ Չէ, երեխաների շրջապատում միանշանակ ավելի հաճելի է։ Եթե դուք հանդիպեք 18 ամյա պարոն Մարուկյանին, ինչ խորհուրդ կտայիք։ Խորհուրդ կտայի մի քիչ ժամանակ ծախսել ֆրանսերեն սովորել։ Տարբեր բնակավարներից հայտնի դեմքերը հանրայինի տաղավարում անկեղծանում են հանուն երեխաների։ Հազար ու մի հարցի տաղավարում հնարավոր է նաև բացել օրվա հյուրերի գաղտնիքների տուփը։ Նոր տաղավարներ տեխնիկական նոր լուծումներով։ Չտեսնված կինոն փոխել է ձևաչափը։ Հաղորդումը Հայաստանի ազգային կինոկենտրոնի հետ ցուցադրում քննարկում էր անկախության տարիների ֆիլմերը։ Գառնանային եթերաշրջանը ավելի հեռուն է գնացել։ Կցուցադրվեն խորհրդային տարիների հայտնի, անհայտ ու նաև արգելված ֆիլմերը։ Այս եթերաշրջանից հատուկ անդրադարձել լինելու ազգային արժեքներին արդեն էկրանին են անցումային կարճոլովակները ազգային երաշտությամբ նոր մոդելավորման պատմամշակութային լուծումներով։ Ազգային արժեքները մեր եթերում ավելի շատ տեղ են ունենալու եւ մենք առաջիկայում ունենալու ենք նոր եթերաշրջանում արդեն հեռուստահաղորդում, որը պատմելու է մեր ազգային նվարագարանների, երգի խմբերի, պարի խմբերի մասին, եւ մենք փորձել ենք նաեւ այս միջոցով վերադարձնել եւ ավելի շատ տեղ հատկացնել հենց ազգայինին։ Հանրայինը լինի ամբողջ հանրության եւ Հայաստանի ալիքը, եւ իր եթերում դա Երևա, եւ փորձել ենք նաեւ հաղորդումներում մեծ տեղ հատկացնել մարզերին եւ ցույց տալ միայն Երևանը կամ Երևանում նկարանվող հաղորդումներ։ Կրթական մշակութային քաղաքական հաղորդումների շարքում առաջինի եթերում կլինի երաշտական նոր նախագիծ։ Իրակիները այսուհետ հանրայինի եթերում անխուսափ։ Մեր օրերի երգը նախագծում կհնչեն երգեր, որոնք ստեղծվել են մեր օրերում, նաև երգեր հին օրերից։ Նախագիծը ղեկավարների համոզմամբ առանձնահատուկ տեղ է ունենալու առաջինի երաշտական հաղորդումների պատմության մեջ։ Ձևաչափը, որը մենք ընտրել ենք երաշտական նախագիծը ներկայացնելու, մեր հեռուստադիտողների համար կլինի ընկալելի, ընդունելի, եւ ամենակարևորագույն հանգամանքը, որ ուզում եմ շեշտել, մենք անում ենք համերգային ծրագրերը կենթանի նվագակցությամբ եւ կենթանի երգեցողությամբ, ինչը շատ կարևորում է հանրային հեռուստատեսությունը։ Գառնանային բազմաժանր եթերաշրջանին զուգահեռ հանրայինի թիմը նոր գաղափարներով պատրաստվում է Աշնանը 65-րդ եթերաշրջանին։ Հանրային հեռուստաընկերությունը շարժվում է դեպի հեռուստաընտանիք դառնալու ուղղությամբ, ինչը սա ենթադրում, որ հանրայինը պետք է լինի ոչ միայն հանրայինի եթերը պետք է լինի հետաքրքիր հանրության բոլոր շերտերի համար, այլ մենք փորձելու ենք սեգմենտավորել, առանձնացնել մեր եթերները, որպեսզի հանրության ամեն ներկայացուցիչ, հա, այդպես տարբեր շերտերով կարողանա գտնել իր ուզած հանրայինը։ Սահմանած նշանաձողով էլ հանրայինը նոր բարձրություն է հավաքում դեպի հոբելյանական եթերաշրջան։ Հեղինակավոր Բրեյվիս ընկերության վերջին հարցումներով առաջին ալիքը ճանաչվել է ամենավստահերին ու ամենադիտվողը։
Վահե Դավթյան, Տիգրան Բաբայան, Արտակ Գևորքյան, Հովհաննես Քյոսեյան, Կիրակնորյա Լուրեր։